Ողջունում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր այս պահին միացել են մեզ։ Հիշեցնեմ, որ սա թարմ ուղեղով զրույցն է, մեր տաղավարում այսօր հյուրընկալել եմ Էդուարդ Շարմազանովին, կարծում եմ կարիք չկա բոլոր պաշտոնները նշելու, թե նաև բոլորդ էլ գիտեք, ողջունում եմ ձեզ։ Շնորհակալ։ Պարոն Շարմազանով, երևի սկսենք այնտեղից, որ ասեկոսենները արդեն բավականին այսպես մեծանում են այն մասին, որ խորհրդարանական ընտրություններ են մեզ սպասվում։ Դուք ինչ կարծիք ունեք այդ մասով և արդյոք նման միտում կա այս պահի դրությամբ։ Տեսեք, քանի որ ես սովորություն չունեմ ասեկոսենները մեկնաբանելու, բայց կարող եմ ասել, որ հետ պատերազմական շրջանում, նոր իրողություններում, աշխարհակաղակական այս բարդասարվածության մեջ ես չեմ բացառում որևէ քաղաքական զարգացում։ Բայց միևնույն ժամանակ կարող եմ ասել, որ իմ տրամաբանությամբ կամ ինձ ասած տեղեկությունների վերլուծության արդյունքում ես կարող եմ հանգել այն եզրակացության, որ իշխանությունը չի նախաձեռնողը այս արտահերտ ընտրությունների քննարկման թեմային։ Ես կարծում եմ, որ այստեղ ավելի շահագրգռվածություն ունի արևմուտքը հավաքական, ինչու որովհետև հակառուսականությունը մեր երկրում հասել է իր գագաթնակետին, պարլամենտում բացի իշխանությունից կա նաև երկու ընդդիմադիր խմբակցություն, որոնց մեծ ցանկության դեպքում դժվար է հակառուսական անվանել։ Հետևաբար արևմուտքը կցանկանա նոր ընտրություններ, որպեսի ընդդիմության ամբողջական փաթեթը գոնե մի մասը գնա դեպի հակառուսական ճամբար։ Երկրորդ փուլը ակնհայտ է, երկրորդ փաստարկը, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցություն և նրա առաջնորդ Նիկոլ Փաշինյանը չունեն այլևս 50+1 որևէ Ռասկլադով չունեն 50+1 և չեն էլ հավակնում ունենալ այդքան ձայն։ Մի հարց է ստեղ, վերջին իրադարձությունը, վերջին հայտարարությունը համատեղ Երևանի և Բաքվի գերիների վերադարձի հետ հարցը, արդյոք կարող է շանս ընձեռել իշխանությանը, որպեսի ձայների տոկոս ավելացնել։ Իշխանության հակառեցինք այնքան է մեծացել, ես չեմ ասում ընդդիմությանը բարձրացել է, բայց իշխանության հակառեցինքը և իշխանության առաջնորդի հակառեցինքը հասել է պատմական մաքսիմումի։ Կան տարբեր սոցիոլոգիական տվյալներ և շատ հայտնի սոցիոլոգիական տվյալներով, որոնք հրապարակված են, հարցվողների 25%-ը հայտարում են, որ Նիկոլ Փաշինյանը դավաճանություն է արել։ Այսինքն ոչ թե մտածում, այլ 25%-ը այդ հարցվածներին նրան դավաճան են համարում։ Իսկ քանի տոկոս դեր մտքում համարում, սա այլ բան է։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանի անձեռնացինք հասել է ամենաբարձր կետին, սա հասկանում է արևմուտքը։ Եվ միևնույն ժամանակ իմ տպավորությամբ արևմուտքը մինչև վերջ չի վստահում Նիկոլ Փաշինյանին, որտեղ Նիկոլ Փաշինյանը ինքն է ասել, որ ինքը իզմեր չունեցող գործիչ է, և այս հակառուսականության ֆոնին շատ հեշտ կարող է Նիկոլ Փաշինյանը էլի շրջադարձ կատարել դեպի Ռուսաստան ըստ արևմուտքի տրամաբանությամբ։ Դրա համար իրենք ինչ են ուզում, իրենք ուզում են ըստիս կազմակերպել արտահերտ ընտրություններ կամ դրդել Հայաստանը գնա արտահերտ ընտրությունների, իհարկե ֆասադը կլինի փոթե խաղաղության պայմանագիր եւ այլն վստահության, հա, դա, բայց իրականում կգնա հետեւյալը. Նիկոլ Փաշյանը 50+1-ը չի հավաքում, Նիկոլ Փաշյանի հետ կպցնում են արևմտամետ մի հատ ուժ, որը կոալիցիա է կազմում, եւ այդ արևմտամետ ուժը կատարում է արևմուտքի կողմից դամոկլյան սրի գործառույթ Նիկոլ Փաշյանի գլխին, որ նա տեղ չունենանու դեռնելու։ Սա է ամբողջ պատճառը։ Իսկ եթե Նիկոլ Փաշյանը ինչին ա պետք գնա, 54% զայն ունի, ամբողջական փաթեթ ունի պարլամենտում մեծամասնության, ուժեղացնում այդ կառույցները, ինքը պետք առնվազն քաղաքականությունից հեռու լինի, եթե գնա ինքը նախաձեռնի։ Դրա համար եմ ես գտնում, որ նախաձեռնող կողմը դա արևմուտքն է, և եթե ուշադիր նայենք այն գործիչներին, ովքեր որ հաճախակի եթերներում արդեն սկսել են ասեկոսեններ, չէ, արդեն շատ բացահայտ խոսել արտահերտությունների անհրաժեշտության մասին, ապա այդ գործիչների ճնշող մեծամասնությունը հակառուսական և արևմտյան ճամբարից է։ Իսկ դուք առհասարակ տրամաբանական և հավանական համարում եք, որ Նիկոլ Փաշինյանը կարող է ինչ-որ պահի թեքվել դեպի Ռուսաստան։ Ես մեկ անգամ չէ, որ ասել եմ, ինչի չի թեքվել ժամանակին։ Նիկոլ Փաշինյանը մինչև վարչապետ դառնալը, որպես ձեր խմբակցության ղեկավար,
հայտարարում էր, որ ԵԱՏՄ մտնելը Հայաստանի ադրբեջանացում է նշանակում։ Բայց դառնալով Հայաստանի Հանրապետության վարչապետ, ԵԱՏՄ գագաթնաժողովում նենց ելույթներ էր ձոնում ԵԱՏՄ-ին, իսկ թվում է Դուգինն էր զարմանում Նազարբայևի հետ միասին։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանը, լինելով իբր թե հակառուսական գործիչ առնվազն սկզբնական շրջանում, պատերազմից հետո ձոներ էր ձոնում Ռուսաստանին հայ-ռուսական բարեկամության մասին, Պուտինին օրը 7 անգամ սպասիբա էր ասում, հիանում էր, մեջ բերում եմ իր խոսքը, Վլադիվաստոկում, Վլադիմիր Պուտինի օպերատիվ խնդիրներ լուծելու ունակությամբ, եւ ինքը ինչպես որպես Իզմեր չունեցող դասական գործիչ, Իզմեր չունեցող, բայց ասիք Իզմեր չունենալ, նշանակում է կարմիր գծեր չունենալ եւ գաղափարախոսություն հստակ չունենալ, երբ անհրաժեշտություն եղավ, ինքը թռավ Ռուսաստանի գրկից, երբ թռավ, երբ որ ապրիլին 2022 թվականին Ռուսաստանը ուկրաինական ռազմաճակատում նահանջ գրանցեց, նահանջեց Չեռնիգովի եւ Կիևի մարզերից, Նիկոլ Փաշինյանին թվաց, որ վերջ, Ռուսաստանը արդեն պարծվում է, եւ նա սկսեց խաղարկել արևմտյան Շարլ Միշելյան պարտիան, եւ դա հանգեցրեց Արցախի ճանաչմանը Ադրբեջանի կազմում, եւ ինչու՞ չէ։ Ճիշտ է, հին հույները Հերակլիտն ասում են, նույն գետը երկու անգամ չեմ մտնում, բայց կարծես է Փաշինյանի մոտ հայտնվում է, ասում են, նույն գետը մի քանի անգամ մտնել։ Ճիշտ է, հետո մենք ենք դրա գինը վճարում, մենք ենք ինքը չոր դուրս է գալի, բայց հայ ժողովուրդն է թացանում եւ մարդկային եւ տարածքային կորուստներ տալիս։ Իսկ բրյուսելյան ֆորմատը արդյոք շարունակական կլինի եւ դա ինչ է ենթադրում Հայաստանի Հանրապետության համար։ Տեսեք, բրյուսելյան ֆորմատը ինքը շատ վատ ֆորմատ էր Հայաստանի համար։ Ինչու՞, որովհետեւ բրյուսելյան ֆորմատով փաստորեն Արցախը ճանաչվեց Ադրբեջանի կազմում եւ պատահական չէ, որ նույնիսկ Եվրամիության Իսկ ֆորմատ, որով չես ճանաչվում։ Այո, Մոսկվայի ֆորմատը հրապարակային, որտեղ Խովայևի պլանով եւ դա հայտարարել եւ Լավրովը եւ Պուտինը, ըստ որի Արցախի կարգավիճակի հարցը դրվում էր ապագայում։ Սա հրապարակային է ասվել եւ ես հիմքեր չունեմ չհավատալու, մանավանդ արևմուտքից է դրա հակառակ բնդումները չի եղել, այլ թե նաեւ Ադրբեջանից դրա հակառակ բնդումները։ Բայց եթե հետևում ենք Ռուսաստանի դաշնության գործողություններին, ամեն դեպքում չպիտի 100%-անոց հավատանք իրենց խոսքերին։ Մենք պետք է հավատանք նախ ինքներս մեզ եւ ասցիոն, բայց եթե Հայաստանի Հանրապետության վարչապետը երկու տարբերակներից ընտրում է ամենավատ թարագույնը եւ գնում է Պրահայում ճանաչում է Արցախն Ադրբեջանի կազմում, դուք խոսեցիք բրյուսելյան ֆորմատից, Եվրամիության արտաքին քաղաքականության պատասխանատու Ժոզեֆ Բորելը շատ պարզ հանրամաճելի եվրոպացի պատգամավորի հարցին պատասխան, երբ որ եվրոպացի պատգամավորը սկսեց կշտամբել պաշտոնական Եվրամիությանը, ինչու՞ չեք պաշտպանում ինքնորոշման իրավունք Արցախի ժողովրդի, ասեց, ի՞նչ եք ուզում, բանի Հայաստանի վարչապետն է ճանաչել Արցախն Ադրբեջանի կազմում, իզնից ի՞նչ եք ուզում։ Այդ մասով ասինքն հետևաբար դե որ հարց չկա, վերջ, ասինքն ես չեմ ուզում այստեղ, ես չեմ ցանկանում, ես այն քաղաքական գործիչների թվին չեմ պատկանում, որոնք մեր պատասխանատվությունը կցմեն ու պատասխանատվությունը գտնում է կառավարության շենքում, մեղավորն ու պատասխանատուն ԿՊ խմբակն է Փաշինյանի գլխավորությամբ, այստեղ և արևմուտքը, և Եվրոպան, և Միացյալ Նահանգները, և Բրիտանիան, և Իրանը, և Ռուսաստանը, և Թուրքիան, և Ադրբեջանը առաջ են մղում իրենց պետական շահերը։ Այլ թե ում պետական շահերն է առաջ մղում Փաշինյանը, սա է պրոբլեմը, բայց ոչ երբեք Հայաստանի Հանրապետության ու Արցախի։ Իսկ պան Շարմազանով, դուք ասացիք, որ հակառուսականությունը հասել է իր գագաթնակետին մեր պետությունում, մեր հանրության շրջանում, տեղ ինչ եք համարում դա։ Ոչ։ Ինչու՞։ Վտանգավոր եմ համարում։ Վտանգավոր է, բայց տեղ ինչ է։ Ոչ, տեղ ինչ է, ես չեմ ասում Ռուսաստանը մեղավոր չէ, Ռուսաստանը, ռուս խաղաղապահները իրենց գործառույթները չեն կատարել, ակնհայտ է, սպասելիքները մեր հանրության կողմից Ռուսաստանի նկատմամբ շատ էին, բայց բոլորը ես դուք մեր հանրությունը իրավունք ունի բողոքել Ռուսաստանից, բայց նախ եւ առաջ մենք պետք է բողոքենք եւ հեռացնենք այս հակահայկական ռեժիմին, որովհետև երբ որ ԿՊ-ն ու Նիկոլ Փաշինյանը բողոքում է Ռուսաստանից, ես հրապարակային մի քանի անգամ ասել եմ, դա ինձ հիշեցնում է մի մարդու գործողություն, որը իր ծնողին հանձնում է ծերանոց, հետո ծերանոցի տնօրենին բողոքում է, որ իր ծնողին լավ չի կերակրում։ Հիմա Նիկոլ Փաշինյանը, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, Հայաստանի Հանրապետության օրենսդրության եւ ազգային անվտանգության ռազմավարության համապատասխան թուղթ ու գրիչով, կնիքով օրենքա համարվել է, համարվում է եւ գործող օրենքով էլ համարվում է Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը։ Ինքը Արցախը հանձնում է Ադրբեջանին,
Ադրբեջանական ագրեսիայի ժամանակ, պատերազմի ժամանակ ինքը լինելով Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավոր, ըստ օրենսդրության, հայտարարում է ուղիղ եթերում, որ էթնիկ զտման վտանգ չկա, բռնագաղ չկա, ինքն էլ չի խառնվելու Ադրբեջանի կոտորածին, երբ որ կոտորվում են մեր քույրերն ու եղբայրներն Արցախում։ Մենք իրեն պետք կգնի, մինչև ամբողջ աշխարհն էլ ասում, դուք ձեր հարցերը չեք լուծում, դուք գնում եք, վերընտրում եք վարչապետ մեկին, ով ձեր գլխին բերել է 5000 զո, ով բերել է պարտություն, ով շահունակաբար բերում է պարտություն, արդարացնում է իր պարտությունը, և բողոքում եք Ռուսաստանից, Վրաստանից, չգիտեմ, Արևմուտքից, Ռուսաստանը այստեղ ունի շահերը։ Եվ երկրորդ, քաղաքականության մեջ ծավալպես երկարամյա քաղաքական գործի չեմ ասում, որ առնվազն 12 տարի աշխատել է միջազգային հարթակներում, և աշխատել եմ և արևմտյան, և ռուսական հարթակներում։ Եղել եմ Հայաստանի խորհրդանանի պատվիրակական խմբանը, պատվիրակության ղեկավարը, հապ խորհրդանական վեհաժողովում։ Կայսրությունների հետ մուննաթով, զուննաթով, շարանելով, նեղանալով չեն աշխատում։ Հայաստանի Հանրապետությունը նման փոքր և սահմանափակ ռեսուրսներ ունեցող պետությունը իրավունք չունի ձեռնոցներ նետել, այն էլ աննպատակ, և օդում հայհոյանքներ հնչեցնել կայսրությունների հանդեպ, տակից դուրս չեն գա։ Մի բան ակնհայտ է, ստանալու ենք, ստանում ենք արդեն, տեսեք, լարսի փակ լինել դրա հետ կապ ուներ, ասես ռուսին հետ այդ վсё ցվիտոշկի իհարկե կապ ուներ, բայց երբ որ կոկորդես ճղում ասում եմ Մոնիկա ջան, ասում եմ չի կարելի Ռուսաստանի նման պետության, այսինքն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ պետության ղեկավարին չդիմավորել, չի կարելի հակառուսականություն քարոզել, չի կարելի հանդիպել գործիչների հետ, որոնք ու այդ հանդիպումից հետո գնալ հանրային եթերում Պուտինին պուտլերներ անվանել, չի կարելի Նավալնիին հանրայինի եթերում տալ եթեր, դրա պլյուսները ես չգիտեմ, ես հակառուսականության մինուսները գիտեմ, բայց պլյուսները չգիտեմ, բացի էմոցիոնալ բավարարվածությունից, դրա փոխարեն ինչ եղավ, մի բան, մենք պետք է պատմությունից դասեր քաղենք, թե չէ, տեսեք, հետ խորհրդային տարածաշրջանում այն պետություններն ու գործիչները, ովքեր քաղաքական կամ իրական պատերազմ են հայտարարել թեկուզ քարոշչական Ռուսաստանին, իրանք ունեցել են մարդկային և տարածքային կորուստներ, նայեք այսօրվա Վրաստանը, Աբխազիա և Հարավային Ոսեթիան անջատվեց, Միխայել Սահակաշվիլին որտեղ է, 200 կիլոնոց կերած խմած նորմալ տղամարդը դարձել է 50 կիլո, նայեք Ուկրաինային, Դոնբաս չկա, Ղրիմ չկա, Ազովյան ծովը դարձել է ներքին ռուսական լիճ, Մարիուպոլ, Մելիտոպոլ, Զապարոժիայի Խերսոնի կեսն է Ռուսաստանինն է, սա էր Ուկրաինան, Ուկրաինան տարածքով և բնակչությամբ ամենամեծ Եվրոպայի երկիրներ, ծաղկուն արդյունաբերական պետություն, մենք էլ Նիկոլ Փաշյանի հակառուսականության արդյունքում մենք կորցրեցինք իրական դաշնակիցի, լավն էր, վատն էր, նախ ի վերջո չի լինում քաղաքականության մեջ լավ վատ, կա արդյունավետ, ոչ արդյունավետ, արդյունավետ էր, այո, եթե արդյունավետ, ասեմ, այդ 30 տարվա ընթացքում հայ-ռուսական դաշնակցության արդյունքում էր նաև, որ Ղարաբաղյա իրանական սահմանից Արաքսի հովտից մինչև Մռովի լեռները, Օմարի լեռներն ու Քելբաջարը հայ զինվորներ կանգնած։ Իսկ ինչ վստահություն կա, որ Արևմուտքը չի կարողանա այդ ամենը ապահովել։ Վստահությունը մեկն է, Արևմուտքը նույնիսկ չի կարողանում իր սահմաններից վռնդել թուրքական օկուպանտներին, Կիպրոսի Հանրապետությունը Արևմուտքի լիարժեք անդամ է, Կիպրոսի Հանրապետությունը Եվրամիության անդամ է, Արևմուտքի անդամ Եվրամիության պետություն Կիպրոսի 38%-ը առ այսօր օկուպացված են Թուրքիայի կողմից, Արևմուտքը դեղ ունենա, իր գլխին կգցի, այդ թողի Արևմուտքը իր տարածքները, իր սեփական տարածքը մաքրի թուրքական օկուպացիայից, ես կհավատամ կամ հույս կունենամ, որ Արևմուտքը կարող է նաև օժանդակել Հայաստանի անվտանգության խնդիրներին։ Եվ երկրորդը, Թուրքիայի աջող դերը, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ պետություն է, գլոբալացված աշխարհը արդեն չկա, ես ընդունում եմ, որ Միացյալ Նահանգները աշխարհի թիվ մեկ գերտերությունն են, բայց այսօրվա աշխարհում, երբ որ գնում ա ռեգիոնալացում, ամենուր չէ, որ թիվ մեկ գերտերությունը ամենակարող է, Աֆղանստանի օրինակը վերցրեք, երբ որ ամերիկացիք դուրս եկան այնտեղից, նայեք Մերձավոր Արևելքի խնդիրը, Սաուդյան Արաբիան
Ընդամենը 2-3 տարի առաջ տարածաշրջանում Ամերիկայի Միացյալ Նահանգների ամենահզորագույն դաշնակիցներ։ Իսկ ընդամենը օրեր առաջ Սաուդյան Արաբիան Պուտինին այնպեսի դիմավորեցին, աշխարհը փոխվում է։ Մենք մնացել ենք Նիկոլ Փաշինյանը մնացել է 18 թվականին, հիմա 23 թիվն է ավարտվում։ Մենք պետք է կարողանանք օպերատիվ հասկանալ աշխարհում ինչ է կատարվում։ Այս տարածքում կա երկու հզոր բանակ՝ ռուսական եւ թուրքական։ Կամ ռուսական բանակի հետ պետք լինես, կամ թուրքական։ Նիկոլը ընտրել է թուրքական, այս է պրոբլեմ։ Ռուսական բանակ կա, բայց այս տարածաշրջանում հայ-թուրքական սահմաննով ապահում։ Դու գիտես Հայաստանի բանակը։ Չէ, պարոն Շահմազանով, Ռուսաստանը այս պահին մեծ պատերազմի մեջ է։ Արդյոք մենք պիտի հույս դնենք նման պատերազմող եւ պատերազմի ծայրն էլ չի երևում։ Արդյոք մենք Չի արևմուտքը պատերազմի մեջ, չի։ Արևմուտքը ուղիղ պատերազմի մեջ չի։ Ո՞վ է ասում։ Ուղիղ պատերազմ։ Արևմտյան այդ գումարները տալիս է, այդ հարկատունների փողերը գնում են, բայց եթե ուղիղ պատերազմի մեջ չի, ինչու Ամերիկայի Սենատը չընդունեց դեմոկրատների օրինագիծը Ուկրաինային ընդունելու բան, Ուկրաինային ռազմական օժանդակություն ցույց տալու համար, բայց եթե պատերազմի մեջ չի Զելենսկին այսօր, ի՞նչ է անում Բայդենի հետ հանդիպելուց։ Լավ, եկեք հարցին այլ կողմից նայենք։ Եթե Ռուսաստանի Դաշնությունը իսկապես պիտի կամ մնա տարածաշրջանում, կամ տեղը զիջի Թուրքիային։ Մեր սխալը գիտեք որն է։ Որ մենք մեր կարճ խելքով հենց գիտենք, մենք ենք մեծ տերություններին բերել այստեղ։ Մեր տարածաշրջան Ռուսաստանը եկել է 1801 թվականին։ Ու եկել է զենքով։ Եկել է պատերազմով, որ մեջ ոչ մեր ցանկությամբ է Ռուսաստանն եկել, ոչ էլ մեր ցանկությամբ գնալու է։ Ռուսաստանը բաց տեքստով Պուտինյան Ռուսաստանը ինչ որ միտեղից դուրս է եկել, որ ստեղից դուրս կա, Մոնիկա ջան։ Մենք մեր պրոբլեմը գիտեք որն է, որ մենք քաղաքականություն ինքը ռազմավարություն է, ինքը կենացներ չի, ինքը էմոցիա չի, ինքը սիրել չսիրել չի, քաղաքականություն ինքը հաշվար կա։ Նիկոլ Փաշինյանը նա մեծ պրոբլեմը նայա, որ իր ամուր 1+1 ամեն ինչա բացի 2-ից, դրա համար չի կարողանում ճիշտ հաշվարկել։ Ռուսաստանը մնալու է տարածաշրջանում, Ռուսաստանը բացահայտ հայտարարում է, Ռուսաստանը Թուրքիայի հետ ունի այսօր վտանգավոր շատ լավ հարաբերություններ, այդուց պետք է Ռուսաստանը ստեղից գա, կամ այդ արևմուտքը մեզ, որ ասում ենք արևմուտք, արևմտյան որևէ պաշտոնյա, որևէ պաշտոնյա, միջինից գոնե բարձր գործադիրի պաշտոնյա, Հայաստանին ռազմական անվտանգության ապահովման գոնե հույս տվել, հա, իսկի նամյոք չեն տվել։ Ախր եկան ըստեղ ասես ինչ։ Նամյոք տվել են։ Չեն տվել, ի՞նչ նամյոք են տվել։ Նամյոք տվել են, որ բանից դուրս գա։ Պարոն Մակրոնը, եկեք մի իմ ավարտեմ, պարոն Մակրոնը իմ կողմից շատ հարգված Ֆրանսիայի նախագահ է։ Երբ որ ավարտես 44-րդ պատերազմը, երբ որ ընդունես Փաշինյանին Ելիսեյան պալատում, ոչ թե խոսես նրա մասին, որ Արցախյան պատերազմի արդյունքները աղետալի էին, ոչ թե նրա համար, որ Շուշիու հադրուտ հանձնեցինք և 5000 զոհ տվեցինք, ասես աղետալի էին, որովհետև տարածաշրջանում փոխվեց ռազմական բալանսը իօկուտ Ռուսաստանի։ Արևմուտքը չի թաքցնում, որ Հայաստանը իրեն անհրաժեշտ է նոր Ուկրաինա կամ նոր Հակառուսաստան կերտելու համար։ Ես էլ ասում եմ, ես Ռուսաստանի շահերից չեմ խոսում, Ռուսաստանի շահերը համար մտածողներ կան, 150 միլիոն ժողովուրդ ունեն, Վլադիվաստոկից մինչև Կալինինգրադ պետություն ունեն, խորքային էլ պետություն է։ Ես մեր պետության շահերից եմ խոսում, ասում եմ, սիրելիներս, հարգելիներս, ով հետ խորհրդային տարածաշրջանում ցույց տվեք մի պետություն, ով Ռուսաստանի հետ գնացել արճակատման ու այդ պետությունը շահել է, վերջ։ Եթե ցույց տաք, եւ կասեմ, եւ երկրորդը, արևմուտքը եթե կարող է ռազմական խնդիր լուծել, թող գնա Կիպրոսում լուծի։ Եթե արևմուտքը չի կարողանում իր սահմանները, իր իսկ սահմաններից մաքրել թուրքական օկուպանտներին, ո՞նց է գալու ստեղ։ Մի հարց է առաջանում, պարոն Շարմազանով, Ռուսաստանը գիտակցում է, չէ՞, որ ինքը Ադրբեջանի լավագույն դաշնակիցը չի, եւ եթե ինքը թույլ է տվել, որ Ադրբեջանը այսօր վերահսկի Արցախը, ուրեմն ինքը իր դիրքերը զիջում է տարածաշրջանում, որովհետեւ Թուրքիային է, Թուրքիան կա եւ հետեւաբար Թուրքիային է զիջելու։ Ինչու այնպես։ Ինքը Թուրքիան չի զիջում, ինքը չի զիջում։ Մոնիկա ջան, տեսեք, մեր խնդիրը գիտեք որն է, մեր քաղաքական մտքի։ Մենք Երևանից ենք ամեն ինչին նայում։
Պետք է միած վերևից նայեք, մենակ մեծ տերությունների շահերին պետք է տեսնենք։ Եկեք նայենք վերևից։ Ռուսաստանն էս Ուկրաինայում պատերազմի, հա։ Այո։ Ճիշտ է, թե չէ։ Ռուսաստանի համար Թուրքիայի նշանակությունը ահա որ մեծ է։ Ինքը 140-ից 150 միլիարդի տարեկան արևտաշրջանառություն էր Եվրամիության հետ, հիմա դրա կեսից ավելի Թուրքիայի հետ է անում։ Հետևաբար Ռուսաստանը օգտվելով Հայաստանի կառավարության եւ Հայաստանի կառավարչի փնտի տգետ ու հակապետական քաղաքականությունից Ալևը դեհանից օգտվեց եւ կարողացավ սերտաստեն հարաբերությունը ոչ միայն Ռուսաստանի, այլ Իրանի հետ։ Գիտեք, խելացի բանագնացի, խելացի ղեկավարի խնդիրը կայանում է ոչ թե կռվել, դաշնակցին պետք է եղբայր սարկես, գործընկերոջը դաշնակից, հակառակորդին էլ գործընկեր։ Ինչ անում է Ալևը։ Տեսեք, Ալևը եւ Էրդողանը կարողանում են Ջոկերի դեր խաղալ։ Զելենսկիը շատ փայլուն հարաբերություններ ունեն, շատ փայլուն։ Նույն Եվրամիությունը Ուրսուլա ֆոն դեր Լայենի բերանով հայտարարում է, որ Իլհամ Ալիևը մեր լավագույն գործընկերներից է եւ կարողանում է նաեւ միաժամանակ Ռուսաստանի հետ շփվել։ Եթե մենք ունենք Ռուսաստանի հետ խնդիրներ, իսկ մենք ունենք։ Իմ ժամանակ եղա եղել, որ մենք պարլամենտական հարտակներ ունեցել ենք։ Ես թռել եմ Մոսկվա, Նարիշկինի, Վալոդինի հետ հանդիպել եմ։ Այդ պարզ խնդիրները լուծել եմ, քննարկել եմ։ Միշտ չի եղել, որ այդ մենք միշտ եղել ենք նույն կարծիքի։ Ամենք ունենք մեր շահերը, իրանք ունեն իրենց շահերը, բայց նեղացած տեքրակնոջ նման դիրք ընդունել ու չգնալ հապ, եթե դու հապկում խնդիր ունես, պետք է գնաս հապկի քո գործընկերների հետ լուծես այդ հարցը, պետք է քննարկես այդ հարցը։ Նեղանալը դա քաղաքական կատեգորիա չի, նեղանալը լուրջ քաղաքականության մեջ, նեղանալը դա հաշիվ չի։ Հո մանկապարտեզ չի մանուշակ, կա խնդիր, գնա քննարկի, բանակցի լուծի, ես էլ պարզ հարց եմ տալի։ Հապկը նույնն է, Պուտինը նույնն է, Լուկաշենկոն նույնն է, միայն փոխվել է Հայաստան, Ալիևը նույնն է, Էրդողանը նույնն է, փոխվել է միայն Հայաստանի ղեկավարը, Սերժ Սարգսյանը փոխվել է Նիկոլ Փաշինյանով։ Ոնց եղավ, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո Ալիևը ասում էր, որ փակ դռների հետևում միջազգային հանրությունը պահանջում է իրենից ճանաչել Արցախի անկախությունը, ոնց եղավ, որ ապրիլյան պատերազմից հետո 2016-ի նոյեմբերին Երևանում տեղի ունեցավ հապկ գագաթնաժողով, որտեղ Պուտինը, Նազարբայևը, Լուկաշենկոն ստորագրեցին հայտարարություն, որը պաշտպանում էր Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, եւ փաստացի Սերժ Սարգսյան, Էդվարդ Ալբանդյան տանդեմի գրած փաստաթուղթը ստորագրեցին, իսկ Նիկոլ Փաշինյանի ժամանակ հապկը քաղաքական գնահատական չի տալի։ Պրոբլեմը Նիկոլ Փաշինյանի մեջ է, եւ մենք էլ ասում ենք, Նիկոլ ջան, դու գնա, մենք կգան, կամ կգան այն մարդիկ, խոսքով երբ որ ասում ես, ինձ նկատի չունեմ, ոչ էլ հանրապետականին, կգան կարող մարդիկ, որոնք 30 տարի կարողացել են աշխատել իշա Հայաստանի Հանրապետության ու Արցախի եւ Ռուսաստանի եւ ՀԱՊԿ-ի եւ Միացյալ Նահանգների եւ Հավաքական Արևմուտքի եւ Իրանի ու հարևանների հետ։ Ախր նես չի, չէ՞ որ հնարավոր չի եղել 30 տարի այդ որ ասում եք ՀԱՊԿ-ի եւ հայ-ռուսական հարաբերությունների պլյուսը որն է եղել կամ արդյունքը, արդյունքով եմ նայում։ Նախկինների ժամանակ եղել է ազատագրված Արցախ, Նիկոլ Փաշինյանի ժամանակ եղել է հայաթափված Արցախ, վերջ։ Նախկինների ժամանակ եղավ ցեղասպանության 100-երորդ տարելիցը 2015 թվականի ապրիլի 24-ին, նույն օրը Գալիպոլիում Թուրքիայում Էրդողանը G20-ի անդամ Թուրքիան նույն միջոցառումն արեց, ստվեր մեր ցեղասպանության 100-ամյակը ստվերեց Թուրքիայի պետական միջոցառումը, 4-ը անվտանգության, 4-ը նախագահ եկավ, 120 պատվիրակություն, այստեղ էլ Ֆրանսիայի նախագահ Օլանդը եւ Ռուսաստանի ազգաշրջության նախագահ Պուտինը, այսօր կարող է նման բան լինի, բայց ընդամենը մի քանի տարում այդ ամբողջ դիվանագիտական գործոնը զրոյացվեց։ Նիկոլ Փաշինյանի ջանքերով հայկական գործոնը զրոյացվել է, սա է պրոբլեմ։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանը տանում է դեպի թուրքական գայլի բերան։ Շատ լավ, պարոն Շարմազանը, վերջին հարցն եմ ուզում ձեզ ուղղել։ Ուզում ենք, որ Նիկոլ Փաշինյանը հեռանա, որովհետև չի ստացվում այս ղեկավարի հետ ոչինչ չի ստացվում, եւ սրան զուգահեռ շատ են այն խոսակցությունները, որ պիտի ընդդիմությունը գոնե Միքայել Հետանի, որպեսզի Նիկոլ Փաշինյանը չմնա այլևս, որովհետև ընդդիմության մնալն է, որ օգնում է, որ Նիկոլ Փաշինյանը շարունակի լինել իշխանության։ Ինչու ընդդիմությունը հետ քայլ չի անում։ Ես նախ հարցը ճիշտ ասած չհասկացա, ընդդիմությունը ինչ անում է։ Այսինքն ընդդիմությունը փորձի դուրս գալ է պայքարից, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հեռանա, որովհետև առանց ընդդիմության դա կեղծ ընդդիմությունը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը ուր հեռանա։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը ընդդիմությունը ինչի հեռանա։
Ասիկա ազգային ուժեր չլինեն Հայաստանում։ Պարոն Շարմազանով, այսօր ընտրությունը Ասիկա ինչ։ Էսպես ասած, չեմ ուզում ասել նախկիններ եւ ներկաներ, բայց ամեն դեպքում պիտի ասեմ, որ Մոնիկա ջան, ուրեմն Դակիևս թեզը, Դակիևս թեզը, եթե ձեզ թվում է Լուսնից պետք է նոր հերոսներ կան, այդպես չի։ Քաղաքականությունը մարդասակցությունն է, որը բաց է մասնակցության համար։ Քաղաքականության մեջ, իսկ քաղաքականություն չի, սա հայերենի լինելության համար պայքար է։ Եթե ոմանք, ոմանց թվում է, որ սպիտակ ձեռնոցներով բոլորը պետք է իշխանությունն էլ ընդդիմությունն էլ պայքարեն, իրար ջարդեն, վերջում ինչ որ մեկը կամ ոմանք սպիտակ ձեռնոցներով գան, ինձ համար ավելի լավ է Նիկոլ Փաշինյանը մնա։ Տեսեք ինչ վատ բան եմ ասում։ Քան են նրանք, ովքեր որ սպասում են երկուսը իրար ջարդեն, իրանք երրորդը գան։ Հասկացանք, քաղաքականությունը եւ հայերենի համար պայքար է, դա պայքար է։ Եվ ինչ վերաբերում է ընդդիմությունը գնա։ Ինչի ընդդիմությունը այսօր ինչ անում, ում ձեռնաբռնել։ 10 ամիս։ Այդ զուտ նրա 25 ուշ 2021 թվականի ընտրություններին 25 ուշ առաջադրվել էին։ Նախկիները ինչ էին ուզում, երկու ուժը նախկիներ, մեկն էլ Նիկոլը 3։ Այն 22-ին թող գնա ինձ այն տային։ Ես ցանկացած արհեստական միջամտությանը դեմ եմ, ամեն ինչ պետք է լինի բնական։ Այո, կարող է պոպուլյար բան չեմ ասում, Նիկոլ Փաշինյանի այլ ընտրանքը նախկիններն են։ Նախկին ասելով, ի նկատի ունեմ մինչև 18 թվականի բոլոր իշխանությունները եւ նրանց գաղափարական ժառանգորդները՝ Տեր Պետրոսյանից, Քոչյանից, Վազգեն Մանուկյանից, Սերժ Սարգսյանից, Հանրապետականից, ՀՀՇ-ից, ՀԱԿ-ից, Դաշնակցությունից, բոլոր նրանք, ով այմից, ովքեր կարողացել են 88-ից մինչև 2018-20 թվականը, 18 թվականը Արցախը հայկական պահել։ Ի վերջո 88 թվականի մեր շարժման Արցախյան եւ հայոց երրորդ հանրապետության միստն ու արյունը Արցախյան շարժումն է։ Մենք անկախության գնացել ենք բովանդակություն ունենալով Արցախը, իսկ այս մարդը եւ այս խունտան տվել են Արցախը եւ ճանաչել են թուղթ ու գրիչով Ադրբեջանի կազմում, իրանք անելիք չունեն։ Եթե Հայաստանը ինքը հոժարակամ ընդունում է ու Արցախը հանձնում է Ադրբեջանին, եթե Հայաստանի ղեկավարը Արարատ սարից է հրաժարվում, իսկ ինչ է Արարատը մեր համար։ Արարատը մեզ համար միայն լերջ, որ ունի 5165 մետր բարձրություն։ Արարատը հայի համար նույն նշանակությունն ունի, ինչպես հրեայի համար Սիոնը։ Դուք պատկերացնում եք, որ եւ հրեա բան Իսրայելի որևէ ղեկավար Սիոնից հրաժարվի։ Իսկ երբ որ էսա, մենք ունենք այսօր դժբախտաբար Հայաստանում մի իշխանություն, որի ղեկավարը Արարատից հրաժարվում է, Արցախից հրաժարվում է, և դրա մասին չի համաչում բարձրաձայն խոսում է։ Իսկ մենք էլ դեռ հանդուրժում ենք։ Ես կողմնակից եմ ազատ մրցապայքարի, իսկ եթե կան ուժեր, ինչպես դուք ասեցիք, որոնք ազնիվ պատրաստ են պայքարելու հանուն ազգային պետականության վերականգնման, գնամ օգնեմ, բայց ուրեք ցույց տվեք։ Իսկ եթե այդ ուժերը սպասում են, որ մենք իրանց տեղը պետք է ամեն ինչ անենք, իրանք վերջով սպիտակ զիով գալու են, այդպես չի լինում։ Շնորհակալ եմ ցույցի համար։ Մեզ լսողներին եւ դիտողներին հիշեցնում եմ, որ Թարմուղեղովն էիք լսում կամ դիտում 106 եւ 5 հաճախականությամբ կամ մեր մուլտիմեդիա հարթակներում։ Էդուարդ Շարմազանովն էր այսօր մեր տղավարում, կհանդիպենք հաջողություն։